Շնորհակալություն Արմենուի Գյուրեղյան համեցեք։ Պարոն Ռուբինյան, ես ձեզ դիմում եմ ոչ որպես քաղաքական հակառակորդ, այլ քաղաքական մրցակից։ Ուրեմն, 3 տարի առաջ, երբ ձեր թիմը եկավ իշխանության, այդ թվում նաև դուք, ժողովրդին խոստացաք էապես բարելավել նրանց կյանքի որակը, սեր ու համերաշխություն բերել մեր երկրին, կոռուպցիան արմատախիլ անել մեր երկրից, և որ ամենակարևորն է, այդ ամենը անել որպես նվիրյալ ծառայելով հենց նույն ժողովրդին։ Իսկ ինչ ունեցան արդյունքում, համերաշխության փոխարեն սևերի ու սպիտակների, նախկինների բաժանում, կյանքի որակի բարձրացման փոխարեն վարկերի բարձրացում թե անհատների և թե երկրի մակարդակով, էլ չեմ ասում տնտեսության անկում, և այլն, և այլն։ Հիմա, երբ արտագաղթի աջ, մահեր, զոհեր, կորուստներ, այդ ամենի մասին չխոսեմ, դուք ինքներդ էլ նշեցիք ու ինձնից ավելի շատ տվյալներ միգուցե գիտեք, բայց ձեր աշխատավարձերը այդ նույն ընթացքում պարգևավճարների տեսքով բարձրացան, դուք պարգևավճար ստացաք նույնիսկ պատերազմի և պատերազմից հետո եկած տարիներին, դուք բարելավեցիք ձեր շրջապատի կյանքը, բայց ոչ հանրության կյանքը, ձեր ընկերը, որը նախկորդ նստաշրջանում նորից ազգային ժողովի փոխոսնակ էր, ես ուղղակի մեջ բերեմ նրա խոսքերը, նշեց հետևյալ բառերը. Ուզում են, որ նախարարներ, փոխնախարարներ, պատգամավորները նվիրյալ լինեն, մոռանան ընտանիք խնդիրներ և ամիսներով, տարիներով չարքաշ աշխատեն ու ոչ, իմացեք, ոչ մեկը չի անի դա ու չպիտի անի։ Իսկ երբ ուսուցիչներից մեկը խոսեց նրա աշխատավարձների բարձրացման մասին, ասես դուք բավարարվեք ձեր 10%-ով։ Հիմա հարց, դուք էլ եք գտնում, որ ձեր աշխատանքի համար ինչ-որ ժամանակ հետո նորից աշխատավարձի բարձրացում է լինելու, թե նորից նվիրյալ չեք դառնալու, մինչև այդ աշխատավարձի բարձրացումները չլինեն։ Շնորհակալ եմ Տիկին Գյուրեղյան, ուղղակի պետք է ուղղեմ ձեզ, փաստական սխալ կար ձեր հարցի մեջ, մենք պարգևավճար չենք ստացել պատերազմից հետո, ավելին վերջին անգամ նախորդ գումարման ազգային ժողովի պատգամավորները պարգևավճար են ստացել 2020 թվականի գարնանը, եթե չեմ սխալվում, փետրվարին, ինչ վերաբերում է ընդհանրապես այս պարգևավճարային թեմային, որն է ընդհանրապես աղբյուրը այս խնդրի, աղբյուրը հետևյալն է, տարիներ շարունակ, մինչև հեղափոխությունը Հայաստանի Հանրապետությունում պաշտոնյաները ընդ որում ցածրից մինչև ամենաբարձր, ստացել են ցածր աշխատավարձ և բարձր պաշտոնյաների դեպքում դա կոմպենսացվել է այլ մութ ճանապարներով, օրինակ եղել են այսպես ասած ծրարներ կամ ինչ-որ գաղտնի կսակներ և դա վերաբերվել է նախարարների, պատգամավորների և այլ անձանց, սա լավագույն դեպքում եղել են ծրարներ, վատագույն դեպքում եղել են կոռուպցիոն ծրարներ, երբ որ պաշտոնյաները կաշարքի դիմաց տարբեր բաներ են արել, կամ հովանավորչության։ Եվ այն ժամանակ մինչև հեղափոխությունը մեծ հաշվով բարձագույն պաշտոնյաների աշխատավարձի խնդիր չկար, որովհետև դա լուծվում էր մութ ճանապարներով։ Հեղափոխությունից հետո առաջացավ խնդիր, որ կային արդեն պաշտոնյաներ, որոնք մութ գործակների մեջ չէին, և բնական է չէ, որ որպիսի ուսուցչի աշխատավարձը բարձրանա կամ ցանկացած այլ քաղաքացու, պիտի կառավարությունը լավ աշխատի, որպիսի կառավարությունը լավ աշխատի, կառավարությունություն պետք է ներգրավես լավ մասնագետի, որպիսի լավ մասնագետի ներգրավես կառավարություն, պիտի այդ լավ մասնագետին 10 արժանապատիվ աշխատավարձ, որպիսի նա մասնավորում չաշխատի, սա է խնդիրը, իսկ ինչ վերաբերում է պատգամավորին, պատգամավորի դեպքում նույնիսկ այլ մի կետել կա, պատգամավորը ժողովրդի ձայնի պատվիրակողն է, պատգամ բերողն է, և ես կարծում եմ շատ կարևոր է, որ պատգամավորները ընդհանրապես կրկին մինիմալ ապահովության շեմ ունենան, ինչու, որպեսզի նրանք լինեն իրապես անկաշկանդ և իրապես անկախ, և ձեր վերջին հարցին անդառնալով, ես չեմ կարծում, որ պատգամավորների աշխատավարձի բարձրացման կարիք կա այս պահին։ Շնորհակալություն։ Արձագանք Տիկին Գյուրեղյան։
Դուք ինքներդ շատ լավ նշեցիք այդ տրամաբանական կապը ինչու համար էր անհրաժեշտ այդ բարձրացումը Պարթեգոս Պարքև ավճարների տեսքով։ Իսկ այդ տրամաբանական կապի մասին դուք մինչև ընտրվել չէիք մտածել, չէիք հասկացել, որ դուք չեք կարող այն գոյություն ունեցող աշխատավարձով դառնալ այն նվիրյալները, որի մասին խոստացաք ժողովրդին, եւ մեկ տարի դեռ չեր անցել եւ հասկացաք, որ այլևս այլ նվիրյալները չեք կարող լինել եւ նորից խոսեցիք ուսուցչի աշխատ աշխատավարձի բարձրացման մասին։ Իսկ երբևիցե համեմատել եք ուսուցչի 10% աշխատավարձի բարձրացումը, որը մոտավորապես կազմում է 8000 դրամ պլյուս մինուսով, եւ ձեր աշխատավարձի բարձրացման համատությունը, արել եք արդյոք թե ոչ, եւ մի մջբերում նույնպես 30% պաշտոնական աղքատություն ունեցող երկրում 1 տարվա ընթացքում ազգային ժողովում տրամադրվել է 1.5 միլիարդ դրամին համարժեք Պարքև ավճար, թղթերը ձեզ մոտ են, տվյալները ձեզ մոտ են, կարող եք վերցնել։ Իսկ թե պատերազմից հետո ստացել եք թե չէ, դա ընդհանրապես մանիպուլյացիա է։ Մինչև այդ հոստացել եք 1.5 միլիարդ դրամի չափով 1 տարվա ընթացքում։ Շնորհակալ եմ Տիկին Քյուրեղյան, կրկին մի քանի ուղում։ Նախ մանիպուլյացիա չէ, փաստ է։ Չենք ստացել, ընդ որում ոչ միայն պատերազմից հետո չենք ստացել, նաև ասում եմ, վերջին անգամ դա եղել է 2020 թվականի փետրվարին, ինչպես հուշեցին գործընկերներս։ Ինչ վերաբերում է ձեր նշած թվին, ես պետք է զուտ, որպեսզի հանրություն տեղյակ լինի, ազգային ժողովում աշխատում են ոչ միայն պատգամավորներ, ազգային ժողովը ունի մոտ 700 աշխատակից, այգեպաններ, պահակներ, անվտանգության աշխատողներ, քարտուղարներ եւ այսպես շարունակ։ Եվ ես այո կարծում եմ, որ իրենք արժանի են ստանալ Պարքև ավճար։ Այգեպանը, որը աշխատում է, արժանի է ստանալ Պարքև ավճար, եւ ես պաշտպանում եմ իրենց Պարքև ավճար ստանալու իրավունքը, եւ ես պարոն Սիմոյանին նաեւ հորդորեմ շարունակել աշխատակազմին տալ Պարքև ավճար, ոչ մեզ։ Ինչ վերաբերում է անձամբ ինձ, Տիկին Քյուրեղյան, ես ավելի ցածր աշխատավոր ծովել եի պատրաստ եւ պատրաստ եմ, բայց հարցը միայն իմ մասին չէ, հարցը ամբողջ ինստիտուտի եւ ամբողջական ինստիտուտների մասին է։ Եվ ինչ վերաբերում է ուսուցիչներին, այո, համատել եմ, եւ ինձ համար շատ ցավալի է, որ ոչ միայն ուսուցիչները, տարբեր աշխատողներ, պետական աշխատողներ եւ ոչ միայն պետական աշխատողներ ստանում են ցածր աշխատավարձ, ինչքան էլ բարձրացնենք, քիչ է լինելու, բայց կրկնում եմ, որպեսզի բարձրացնենք, պետք է արդյունավետ աշխատող կառավարման համակարգ։ Շնորհակալություն։